Համացեք դուք ինձ արույի։ Օկտոբերյան վարրից շնորհավորում եմ ձեզ 3-3 տոնի կապակ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, կարծում եմ հիշում եք արդեն երկրորդ տարին է, երբ այս վեճը ծագեց գազի պայմանագրի հետ կապված, երբ օտարում էին Հայաստանի Հանրապետությանը պատկանող 20% բաժնետոմսերը, և ես ստիպված էի հավաքեի ձեր քարտերը, որով դուք չկարողանայիք քվեարկեիք այդ պայմանագրին։ Չգիտեմ, ինչպես հետագայում քվեարկեցիք, փորձ կատարեցիք քվեարկության, բայց կարծում եմ, միևնույն է, դա ձեզ չհաջողվեց, որովհետև այդ պայմանագիրը, ես կարծում եմ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում չի քվեարկվել, և համապատասխան օրենքով նախատեսված ընթացակարգով չի ընդունվել։ Ապագայում իհարկե այս պայմանագիրը միգուցե նաև այլևս նշանակություն չի ունենա, որովհետև ես կարծում եմ, որ տարածաշրջանում տեղի ունեցող փոփոխությունները մեր հարևան Պարսկաստանի հետ կապված մեզ հնարավորություն կտան ունենալու այլընտրանքային ճանապարհով ներմուծելու գազ, և մենք ունենանք օրինական կարգեր և օրինական իշխանություն, որը չի փորձի չարաշահել մեր քաղաքացիների իրավունքը, և այդ գազը մեզ կհասցնի մաչելի գներով, և մենք նույնիսկ որպես տարանցիկ պետություն օգտվենք գազի այդ տարանցիկ ճանապարհով արտահանելու նաև հնարավորությունից, նաև մեր պետությունը այդտեղից կշահի։ Միայն այս գազի պայմանագրի կնքման համար կարելի է Սերժ Սարգսյանի և նրա կողմից նշանակված կառավարությանը կանչել քրեական պատասխանատվության։ Այս պահին Սերժ Սարգսյանի հրամանով քրեական հետապնդման մեջ են գտնվում մեր քաղաքական գործընկերներ Ժիրալ Սեֆիլյանը և նրա համախոհները։ Անկախ նրանից մենք կիսենք նրա հայացքները, թե ոչ, նրա դիրքորոշումը, այնքանով կապ ունի, որ նա հայտարարել է, որ մենք պետք է ունենանք 100-ամյակ առանց ռեժիմի։ Իսկ այս գազի պայմանագրի հեղինակը և նաև կնքողը Սերժ Սարգսյանն է եղել։ Այս ռեժիմի հետ կապ ունի, և մենք ցանկանում ենք ռեժիմից ազատվել։ Հիմա մեր գործընկերը, Ժիրալ Սեֆիլյանը, գտնվում է Էրեբունի ժամանակավոր պահման մեկուսարանում, իր համախոհների հետ։ Գիտեք, ինչը չեղավ։ Այո, չեղավ, չի եղել։ Այսօր մենք ունենք Հայաստանի Հանրապետություն, բայց չունենք ինստիտուտներ, որը հարգում են մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Չունենք, և այս գազի նաև հանձնաժողովի զեկույցն է այդ մասին վկայում, որ չենք ունեցել Հայաստանի Հանրապետությանը հարգող մարմիններ։ Այդ մարմիններից մեկն է այսօրվա իրավապահ մարմիններն են։ Ես երեք նշեցի, որ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները իդեմս ազգային անվտանգության, ծառայության և ոստիկանության ժամանակին, եթե միջոցներ ձեռնարկեր, ապա այդ պերնակովը, որը իբրև ես չգիտեմ, նա է այդ ոճրագործության հեղինակը և կատարողը, թե ոչ, նա դուրս գալով 102-րդ ռազմաբազայից անպայման պետք է լիներ մեր ոստիկանության վերահսկողության ներքո։ Նա ոչ միայն դուրս էր եկել, նաև իր հետ հանել էր այնտեղից զենք։ Զենքն էլ էր ապօրինի դուրս եկել այդ 102-րդ ռազմաբազայից։ Ուր էր մեր ազգային անվտանգության ծառայությունը այդ ժամանակ։ Ուր էր հետագայում, երբ բոլորը փնտրում էին այդ Պերմյակովին, մեկի իրենք չկարողացան նրան ձերպակալել։ Ձերպակալեցին ռուս սահմանապահ զորքերի ներկայացուցիչները։ Իսկ այսօր իբրև թե նախապատրաստվող զանգվածային անկարգության համար ձերպակալում են ու՞մ, մեր հայրենակցի։ Պատահական մարդ չէ Ժիրալ Սեֆիլյանը, դուք գիտեք։ Նա նաև Ռոբերտ Քոչարյանի ժամանակ է ենթարկվել քրեական հետապնդման։ Դեռ դեկտեմբերին 2006 թվականի Ռոբերտ Քոչարյանի հրամանով նրան նորից ձերբակալեցին, պահեցին բանտախցում, հիմա նորից։ Այս
ազգային անվտանգության ծառայությունները թող հետամուտ լինեն այլ հանցագործների նկատմամբ, եթե մենք դրանք ունենք, այլ ոչ թե ծառայեն մի խմբակի կամ մի բռնազավթչի իշխանությունը սպասարկելու համար։ Ես կոչ եմ անում ձեզ բոլորիդ, որպիսի ապագայում մենք տեսնում ենք, այս տարի մեր համար շատ դժվար տարի է, որպիսի չունենանք ցնցումներ։ Հունվարի 12-ը, որը այդ ոճրագործությամբ ահազանգ էր մեզ բոլորիս, դեռ կարծում եմ շարունակություն ունենալու է։ Դրանց հետո մենք ունեցանք ողոքի զանգվածային միջոցառում հունվարի 15-ին, որից հետո այս քնչական կոմիտեն մեղադրանք առաջադրեց այդ արդարացի ողոքի ձայն բարձացնող երիտասարդների նկատմամբ, նրանց մեղադրյալներ գրավեցին։ Դրանից հետո մեր մյուս գործընկերոջը, ով իհարկե շտապ այս բացակայում է, խոսքը Գագիկ Ծառուկյանի մասին է, նրա կողմից ղեկավարած քաղաքական ուժի նկատմամբ հայտարարվեց, որ այլևս նրանց չենք թույլ տալու, որպեսզի նրանք զբաղվեն քաղաքականությամբ։ Սա պատահական բառը չեն, պատահական հայտարարություններ չեն, դրանք բոլորը ահազանգող հայտարարություններ են, որից հետո եղավ հայտարարություն, որ չարիքի իշխանություն է այս պահին գործում Հայաստանում։ Իրոք այդպես է։ Եթե չարիքի իշխանություն չլիներ, ապա մեր գյուղերը այսպիսի դատարկ վիճակում չեն լինի։ Նայեք երեկոյան մեր փողոցները, ովքեր են մանգալի փողոցներով, ինչքան մարդ է մնացել։ Իրոք դատարկված վիճակում է մեր երկիրը, վտանգավոր վիճակում ենք հայտնվել։ Մենք սթափվենք, նույն այս մեր խորհրդարանի գործընկերներին եմ կոչս հղում, նույնիսկ այն, որ ես համաձայն չէի Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական դիրքորոշման հետ, բազմիցս քննադատել եմ, բայց դա դեռ չի նշանակում, որ պետք է այդպես վարվել այդ կուսակցության հետ։ Չի նշանակում, եթե դուք Ժիրայ Սեֆիլյանի քաղաքական կարծիքը չեք կիսում, նա պետք է գտնվի բանտախցում։ Սա բոլորիս է վերաբերվում։ Վաղը այդ չարիքի իշխանությունը գալու է, թակելու է յուրաքանչյուրի դուռը։ Յուրաքանչյուրիդ, որտեվ յուրաքանչյուրդ կարող եք մի պահի իրեն համար վտանգ ներկայացնել։ Եվ հետևաբար կոչս բոլոր պատգամավորներին, հայտարարությամբ հանդես գանք և պահանջենք, որ անհապաղ քաղաքական միավորի ներկայացուցիչներին, այս պայն, որ գտնվում են բանտախցում, այդ թվում նաև այլ քաղբանտարկյալներին, անհապաղ ազատ արձակեն։ Եվ հետագայում գազի պայմանագրի հետ կապված ես ասեմ ձեզ, այս գազի պայմանագիրը միևնույն է, ինքը մեզ շատ վնաս է պատճառել հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետության շահերին, բայց այս գազի պայմանագրի կնքման հետևանքով բոլոր այն մարդիկ, ովքեր որ գնացին այս ապօրինի գործարքին, նրանք է պետք է ապագայում կանգնեն պատասխանատվության առջև և դատարանի առջև, սա պետք է լինի մեր լուծումը։ Գիտեք, այս շուրջ 25 տարիների ընթացքում քարորդ դար Հայաստանից բացակայել է շուրջ 1.5 միլիոն մարդ։ Օսմանյան կայսրության ժամանակ, այդ 3 կառավարությունների ժամանակ մենք կոտորվեցինք հսկա միլիոններով, երևի 2 միլիոն է կոտորվել այդ ժամանակահատվածում, ինչքան էլ դուրս եկան հայրենիքից, հիմա որ համեմատում ենք, ճիշտ է, կոտորած չկա, բայց 1.5 միլիոն մարդու բացակայություն շատ անդառնալի է մեր համար, մեր պետականության համար։ Իրոք, այդ կարգախոսը թեպետ 100 ամյակա առանց ռեժիմի, չգիտեմ որքանով է ճիշտ ընտրված, որքանով ոչ, բայց եկեք հասնենք և իրոք 100 տարի անց գոնե մեր այս փոքր պետության մեջ, որ այսքան փոքրացել է, օրինական կարգեր հաստատենք, այդ թվում նաև վերացնելով այս գազի պայմանագիրը։ Դեռ 30 վայրկյան ունեիք, այժմ ձայնատրում եմ Մեր Շահգերձյանին, բայց ես խնդրում եմ իմ գործընկերներին, Սելի Զարուհի,
Ես ձեզ լսում եմ։ Ես խնդրում եմ իմ բոլոր գործընկերներին խոսել բացառապես քննարկվող հարցից։ Գազի հանձնաժողովը այլ բան է, հայտարարությունն անել այլ բան է։ Գազի հանձնաժողովը քաղաքական գազեր տալու հետ կապ չունի։ Համեցեք Մհեր Շահգերձյան, նախապատրաստի Արսեն Մինասյանը։ Գազը, դրի գազը ա։